Հումորիստ Աղաս Մանուկյանը մշտապես աչքի է ընկնում իր հանդարտ ու սուր հումորով։ Նա այդպես էլ հանդես է գալիս համացանցային իր հարթակում, սակայն ինչ վերաբերում է անձնական կյանքին, նա միշտ թողնում է ստվերում։ Նա այս անգամ բացառիկ լուսանկար է հրապարակել անձնական բնույթի, որը վերաբերում է իր սիրելի մայրիկին։ Այսօր Աղասի սիրելի մայրիկի ծննդյան տարեդարձն է, սակայն վերջինս մի քանի տարի է, ինչ լեկել է երկրային կյանքը։ Աղասը մայրիկի տարեդարձի առիթով լուսանկար էր հրապարակել և գրել է. «Մամ ջան, իմ բարի նուր, սիրուն մամ, ծնունդդ շնորհավոր ցավը տանեմ. Քեզ շատ եմ կարոտում. Չհասցրեցիր վայելես թոռների ծերն ու քաղցրությունը, բայց վերևից քո քաղցր աչքով հետևում ես բոլորիս. Ես արդեն 8 տարի է չեմ կարողանում զանգել իմ մամ ջանին, ասեմ. Բանկա բերելու մերս»։ Լուսանկարինքից գրել է հումորիստը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։